Տիկին նախարար, մենք արդեն եզրափակիչ փուլ ենք մտնում Հայաստանի Հանրապետությունում կենսաչափական ազդակների համակարգի ներդրումը պատրաստելու, եւ այսօր ես կուզենամ, որ մենք ընդհանուր գծերով այն, ինչ մինչեւ հիմա չենք ասել եւ ցույց չենք տվել, ասենք եւ ցույց տանք։ Հիմնականում ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ կենսաչափական անձնագրեր եւ կենսաչափական նույնականացման քարտեր ենք թողարկելու, նոր նմուշի կենսաչափական անձնագրեր եւ նույնականացման քարտեր, որոնք 26 թվականի աշնանից արդեն կլինեն հասանելի եւ շրջանառության մեջ, եւ նրանք ինչ ենք մենք որոշել, նախկինում էլ մենք ունեինք կենսաչափական անձնագրեր եւ նույնականացման քարտեր, որն էր հիմնական պատճառը, որ մենք նոր համակարգ ենք ներդրում։ Մեծարգո վարչապետ, այո, մեր նպատակը կենսաչափական նոր անձնագիր եւ նույնականացման քարտ տրամադրելն է մեր քաղաքացիներին։ Ինչու ենք մենք նոր համակարգներ դնում, որովհետեւ այն ենթակառուցվածքը, որը օրինակ 2022 թվականին հասանելի է եղել Հայաստանի Հանրապետությունում, առհասարակ որևէ աղերս չունի միջազգային ստանդարտի հետ, եւ մեր նպատակն է քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության ICAO-ի 9303 ստանդարտին համապատասխան նոր փաստաթղթեր տրամադրել մեր քաղաքացիներին։ Սա նշանակում է, որ նորագույն տեխնոլոգիաներին համապատասխան են փաստաթղթերը, սահմաններին փոխճանաչելի փաստաթղթերի մասին ենք խոսում, որպեսզի մեր քաղաքացիները շատ ավելի արժանապատիվ կարողանան ճանապարհորդել։ Եվ հենց այս նպատակադրմամբ էր, որ մենք սկսեցինք բավական երկար գործընթաց կենսաչափական համակարգի ներդրման, շուկայի ուսումնասիրություն ենք իրականացրել եւ ի վերջո անցյալ տարի ապրիլին կնքել ենք պայմանագիր մասնավոր գործընկերոջ հետ եւ սկսել ենք ներդրումների փուլը։ Բավական երկար գործընթաց ենք սկսել ենթակառուցվածքից մինչեւ դիզայնի աշխատանքներ, եւ ենթակառուցվածքն այս պահի դրությամբ ընթացքի մեջ է գտնվում, այսինքն ձևավորում ենք տվյալների կենտրոն, որը հենց պիտի ապահովի ICAO-ի բարձր համապատասխանությունը այս տեսանկյունից։ Այս պահին նաեւ ICAO-ի հետ հուշագիր ենք կնքում որպես այդպիսին, որպեսզի կարողանանք մեր տվյալները ընթեռնելի եւ հասանելի դարձնել նաեւ գործընկեր պետությունների համար, ընդհանուր օգտագործման ենթակա։ Պետք է փաստեմ, որ առաջին եւ ամենակարևոր չափանիշը հենց այն է, որ անձը հաստատող փաստաթուղթը համապատասխան է լինելու միջազգային այս բարձր ստանդարտին, եւ մեր բոլոր լուծումները հենց այս տրամաբանության մեջ են նախատեսված։ Եվ սա կարևոր է նաև Եվրոպական միության հետ վիզաների ազատականացման գործընթացը ավարտին հասցնելու, որպեսզի մեր քաղաքացիները գործնականում առանց վիզայի կարողանան դեպի Եվրամիության երկրներ ճամփորդել։ Միանշանակ, պարոն վարչապետ, եւ սա գործողությունների ծրագրի ուղիղ պահանջն է, կարելի է այսպես ձևակերպել, որովհետեւ երբ որ խոսում ենք անձի ինքնության մասին, շատ կարևոր է, որ պետությունը տա ճշգրիտ ստանդարտ այս առումով եւ Եվրոպական միության երկրներն էլ վստահ լինեն, որ Հայաստանի թողարկած միջազգային չափանիշներին համապատասխան փաստաթղթերը դրանք հուսալի են, արժանահավատ են եւ իրենք որևէ խնդիր չունեն մեր քաղաքացիների հետ հարաբերակցվելու։ Ես առաջարկում եմ հետեւյալը, քանի որ այդ թեմաներով մենք դեռ խոսել ենք եւ էլի կխոսենք, եւ այսինքն տարբեր ամբիոններից խոսելու առիթներ կունենանք, ես առաջարկում եմ, որ մենք հիմա կենտրոնանանք վիզուալ մասի վրա, որպեսզի մեր քաղաքացիները նաև վիզուալ տեսնեն, թե մեր անձնագրերը ինչ փոփոխությունների են ենթարկվելու, եւ այդ տրամաբանությամբ առաջարկում եմ, որ թերթենք Այո։ Եւ ներկայացնենք անձնագրի նոր դիզայնը։ Իհարկե առաջին փոփոխությունը գույնի փոփոխությունն է։ Իհարկե մենք մեր դրոշի վրա երեք գույն ունենք՝ կարմիր, կապույտ եւ ծիրանագույն, եւ մենք որոշել ենք նաև, որպեսզի կենսաչափական անձնագիրը կարմիր երանգ ունենա, որը նաև մեր ուսումնասիրությամբ միջազգայինորեն ամենաշատ տարածված երանգներից է, սկզբունքորեն կարմիր, կապույտը ամենատարածվածներն են։ Տվյալ դեպքում մենք նաև փոփոխությունը ավելի տեսանելի դարձնելու համար, որովհետև հին նմուշի անձնագրերն էլ դեռ որոշ ժամանակ առնվազն շրջանառվելու են, որպեսզի տարբերությունը շատ ակնառու լինի, դրա համար որոշեցինք փոխել գույնը։ Ընդհանուր պատկերը այսպիսին է, շատ բան մեր պատկերում, կարծում եմ, առաջին էջում չի փոխվել։ Հին նմուշի կենսաչափական անձնագրերում էլ այս նշանը կա, կենսաչափականի նշանը, եւ այդտեղ ոչ մի բան չի փոխվել։ Եվ այս շապիկի հետ կապված ունեք որևէ մեկ։ Պարոն վարչապետ, նկատի ունենանք, որ քանի որ խոսեցինք վիզաների ազատականացման մասին, Եվրոպական միության անդամ գրեթե բոլոր պետությունները հենց այսպիսի երանգ են օգտագործել, մուգ կարմիր կամ բուրգունդիի տարբեր երանգներ։ Սա կարծում նաև լավ ժեստ է ընդհանուր տրամաբանության մեջ, թե փոփոխություն ունենալու եւ թե նաև համապատասխանեցնելու Եվրոպական միության ընդհանուր ստանդարտին։ Մենք ունենք, այո, նաև տարբերակ բրայլյան գրով, որպեսզի նաև տեսողության խնդիրներ ունեցող մարդիկ կարողանան նաև անձնագրի հետ այդ առումով հաղորդակցվել եւ առաջին էջի բացվածքն է, սա ճիշտ եմ, չէ՞։ Այո, այո, առաջին էջն է։ Եւ ձախ կողմում, ինչպես տեսնում եք, Հայաստանի Հանրապետության ուրվագծային քարտեզն է, հաջորդիվ Հայաստանի Հանրապետության զինանշանը եւ որոշակի տեքստային ինֆորմացիա։ Այստեղ ամենակարևորը, որ մեր երկրի ուրվագծային քարտեզն է, ունեք որևէ մեկնաբանություն այս էջի հետ։ Պարոն վարչապետ, ես նշեմ, որ թեև առաջին հայացքից գուցե պատկերը այդքան տեսանելի չթվա, բայց ճարտարապետական հնագույն զարդանախշերն ենք օգտագործել, հայկական։ Դուք հետևի ֆոնը նկատում եք, այո, հետևի ֆոնը, եւ դրանք մեր մասնագետները փորձել են զարդանախշերը միացնել, ներդաշնակեցնել եւ ֆոնային ցանց ստանալ։ Սա եւս կարևոր նշանակություն ունի։ Քարտեզը կա թե շապիկի առաջին հատվածում եւ թե նաեւ վերջին հատվածում նույնականացրել ենք։ Եւ բնականաբար հիմնական տեքստերը արդեն շարադրված են աջ էջի վրա, որևէ փոփոխություն այս տեսանկյունից չենք բերել։ Շատ լավ։ Հաջորդ էջում սրանք արդեն պաշտպանող շերտերն են, որոնք երևում են ուլտրամանուշակագույն ճառագայթի ներքո, էլի միջազգային ստանդարտներին համապատասխան, այս էջի վերաբերյալ ունեք մեկնաբանություն։ Պարոն վարչապետ, ես նշեմ, որ բոլոր էջերը ունեն ուլտրամանուշակագույն ճառագայթով տեսանելիություն եւ մեր սահմանապահները եւ օտարերկրյա պետությունների սահմանապահներն են կարողանալու տեսնել այս հատվածը։ Հայաստանի Հանրապետության քարտեզի մասով կտեսնեք մի փոքր գեղարվեստական լուծում ենք ավելացրել, որպեսզի նույնական չլինի հիմնական պատկերի հետ։ Կա Հայաստանի Հանրապետություն բառերը այստեղ նախատեսված եւ Հայաստան բառն է թշնատարերի տրամաբանության մեջ, ընդ որում պիտի փաստեմ, որ Մատենադարանի գործընկերների հետ վերահաստատել ենք, որ սրանք լրիվ ճշգրիտ են, խնամքով գծագրված են եւ որևէ հակասություն չունենք մասնագիտական դաշտում։ Ներքևում կնկատեք կրկին զարդանախշեր են ժապավենաձև դասավորված։ Այսինքն այս պատկերը երևալու է միայն ուլտրամանուշակագույն լուսավորության ներքո եւ դա պաշտպանիչ շերտն է անձնագիրը կեղծումներից պաշտպանելու համար։ Հաջորդիվ արդեն սա էլի միջազգային ստանդարտին համապատասխանող արդեն անձի անձնական անհատական տվյալները պարունակող էջն է, որը էլի ստանդարտ է, շատ, եթե նույնիսկ տարբերություններ կան մեր այսօրվա գործող անձնագրերից, այդ տարբերությունները մեծ չեն, նկատի ունեմ դրանց վրա շատ կենտրոնանալու առիթ չկա, ունեք դրա հետ կապված մեկնաբանություն։ Ես ուղղակի նշեմ, որ տվյալների էջի մասով հիմնական, պարոն վարչապետ, կրկին հետևում օգտագործել ենք հայկական 5 առանձին տեսակի զարդանախշեր, նորից դրանք միավորված են եւ ֆոնային ցանց են ստեղծել։ Բոլոր այն բառերը, ընդհանուր տեքստերը, հաջորդականությունը, որը որ կա, ամբողջովին ICAO-ի ստանդարտին համապատասխան է։ Ինչ տեքստ որ տեսնենք նկարում, կրկին ICAO-ի հիմնական պահանջներից է, ինչ տեքստ որ չտեսնենք նույնիսկ եւ մտածենք, որ օրինակ կարելի է այդ տեքստերն ունենալ, պիտի նկատի ունենանք, որ ICAO-ն չի խրախուսում տեքստերից, ընդհանուր չափանիշներից դուրս տարբեր բառերի օգտագործումը, որովհետեւ դրանք սահմանային հատման կետերում շատ իրավիճակներում խնդիրներ են գեներացնում, եւ սա է պատճառը, որ ինչ ստանդարտով նախատեսված է կա, եւ որևէ հավելյալ բան մենք չենք նախատեսել սրանում։ Այս էջը հիմա մենք հորիզոնական ենք ցույց տալիս, բայց անձնագրի մեջ ինքը լինելու է ուղղահայաց, ճիշտ է։ Ուղղահայաց դիրքավորում է ունենալու եւ ահա այսպիսին է լինելու մեր էջը, վիզուալ, ուղղահայաց է լինելու անձնական տվյալների էջը, եւ մենք ինչպես տեսնում ենք երրորդ էջում Մեսրոպ Մաշտոցի ստեղծած այբուբենն է։ Ինչու եմ ասում Մեսրոպ Մաշտոցի ստեղծած այբուբեն, որովհետեւ հենց 405 թվականի իր նախնական վարկածով է, որ այբուբենը արտահայտվելու է անձնագրի մեջ, եւ հիմա հաջորդիվ էջերում մենք կտեսնենք, որ մենք աշխատել ենք, որպեսզի անձնագիրը եւ անձնագրի վիզուալ պատկերները ներկայացնեն մեր ինքնությունը եւ մեր պատմությունը, եւ կարծում եմ այդ առումով մենք կարողացել ենք որոշակի պատկեր ստանալ։ Այս էջի հետ կապված ունեք լրացուցիչ մեկնաբան։ Ես ուղղակի նշեմ, պարոն վարչապետ, որ հիմնական տվյալների էջում անզեն աչքով գուցե տեսանելի չէ, բայց երբ որ զարդանախշերը պատկերել ենք, օգտագործել ենք Հայաստանի Հանրապետության դրոշի գույները, այսինքն կարմիրը, կապույտը, ծիրանագույնը, իհարկե պրոֆեսիոնալ մշակմամբ, որպեսզի ավելի նուրբ պատկեր ստանանք։ Այբուբենի մասով, պարոն վարչապետ, առաջին նաև հայատառ նախադասությունն ունենք էջի ներքևի հատվածում գրված, եւ նաև եթե Գրաբարով ճանաչել զիմաստություն եւ զխրատ, իմանաս բանս հանճար։ Եւ եթե նայենք այբուբենի շարվածքը, կնկատենք, որ ձախից աջ հերթականությամբ, թեքվածությամբ հերթականությունը մենք պահպանել ենք, որևէ ձևով չենք խաթարել տրամաբանությունը եւ նաեւ, պարոն վարչապետ, միասին քննարկել ենք որոշ տառեր, կնկատեք, ավելի մեծ տրամաբանության մեջ են արտացոլված, բնականաբար իրենց մեջ նաեւ որոշակի միտք ունեն, տրամաբանություն ունեն եւ եթե դեմ չէք, կխնդրեի դուք տառերը իրենց տրամաբանությունով։ Շատ լավ, մենք մասնավորապես Ա տառը նկատի ունենալով ազատություն, անկախություն, Ե տառը երջանկություն, Է տառը նկատի ունենալով, որ մեր գրաբարում Է Աստված է նշանակում, Աստծուն ընդգծնելով, Ժ տառը ժողովրդին ընդգծելով, Ի տառը ինքնիշխանությունը ընդգծելով, Խ տառը խաղաղությունը, Կ կյանք, Հ-ն Հայաստան, Մ-ն մարդ, Ջ ջուրն ենք ուզեցել, ջուրն ենք ուզեցել ընդգծել նաև որպես կյանքի խորհրդանիշ, Ո տառը, քանի որ նախնական տարբերակում Օ տառ չի եղել, նկատի ենք ունեցել օրենքը, օրինականությունը, Մ տառը ասցի մարդ, մարդուն ենք նկատի ունեցել, Պ տառը նկատի ենք ունեցել պետությունը, Ս տառը նկատի ենք ունեցել սերը, Ք տառը նկատի ենք ունեցել Քրիստոսին որպես առաջինը քրիստոնեություն ընդունած պետություն։ Իհարկե բոլոր տառերով էլ կարելի էր այս ընդգծումները անել, բայց ընդհանուր առմամբ մենք մտածել ենք, որ ահա այսպիսի ընդգծումները գուցե նաև մեր ռազմավարությունները, ընկալումները, մեր ձգտումները եւ մեր պատկերացումները էականորեն կընդգծեն եւ նաև դիզայնի որոշակի էլեմենտ ավելացնելու եւ նաև էջը ինքը ուներ առանձնահատկություն, իրեն անվտանգության նկատառումներով նաև հնարավոր չէր ուղղակի սովորական տրամաբանությամբ նույն չափերով եւ ուղղահայաց ուղղանկիունու տրամաբանությամբ դասավորել, այսինքն իրեն որոշակի տարբերությունները էսպես թե այնպես պետք է լինեին չափերի, դրա համար մենք որոշեցինք, որ եթե այնուամենայնիվ հնարավոր չի լինելու բոլորը նույն չափին գծել, էլի եմ ասում, անվտանգային ստանդարտներին համապատասխանելու նկատառումով, որովհետև այս կողքի հատվածներում պետք էր որոշակի ազատ տեղեր լինել, որպեսզի այդ անվտանգության նշումները հստակ երևային, դրա համար այսպիսի լուծման եկանք, որը կարծում եմ վատ լուծում չէ, էլի եմ ասում, կարելի էր տարբեր էլի բառեր գտնել եւ ընդգծել, բայց տենց էմոցիոնալ մակարդակում այսպիսի լուծման եկանք եւ վիզուալ էլ կարծում եմ վատ չի երևում։ Պարոն վարչապետ, կհիշեք նաև, որ մենք Մատենադարանը ևս դիտարկում էինք, որ արտացոլեինք, բայց հաշվի առնելով անվտանգային հատվածները և նաև էջի սահմանափակ ծավալը, որոշեցինք լավ տեսանելի այբուբեն ունենալու ճանապարհով գնալ։ Այո, իհարկե, տարբեր տարբերակներ ենք մտածել, ուղղակի երկու խնդիր կա, որ էջում այնուամենայնիվ էջի ֆիզիկական ծավալները այլ բան են, բայց էջի այս նպատակով օգտագործելի ծավալը ավելի փոքր էր, և դրա համար մենք որոշակի ընտրություն կատարեցինք այս կամ այն տարբերակի օգտին։ Հաջորդիվ էլի, ահա այս պաշտպանական շերտերի մասին էր խոսքը, տեսեք, այստեղ այնուամենայնիվ որոշակի շերտեր կան և զբաղեցնում են, և մենք էջերը որոշակի սահմանափակումներով կարող ենք օգտագործել։ Մի մասը ակնհայտ է, մյուս մասը ոչ ակնհայտ պատճառներով, նա պատճառը, որ ահա այդպիսի դասավորություն է ստացել, և մյուս էջերն էլ այդ տրամաբանությամբ են օգտագործված։ Հաջորդ էջում պատկերը կարծում եմ ակնհայտ է, այսպիսով մենք ցույց ենք տվել մեր ծագումնաբանությունը, և Հայկ Նահապետն է անձնագրի չորրորդ էջում, և նաև անձնագրի հինգերորդ էջում ժայռապատկերներն են Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող, և այսպիսով նաև մեր ծագումնաբանության ևս մի շերտ ենք մենք բացահայտում։ Պարոն վարչապետ, այստեղ երկար չենք մտածել, կհիշեք մեր քննարկումները, որ որոշել էինք, որ Հայկ Նահապետը անպայմանորեն պիտի լինի մեր անձնագրում, հաշվի առնելով բովանդակությունը, և արձանի հատվածը ևս ընտրել ենք այն արձանը, որ այս պայծրությամբ Հայաստանի Հանրապետությունում կա, ռակուրսի առումով ընտրել ենք ցանկալի ռակուրսը, որն ամբողջովին արտացոլում է ըստ էության էությունը, իսկ ժայռաբեկորների վրա մենք, այո, Հայաստանում գտնված ժայռապատկերներն ենք նախատեսել, Գեղամա լեռներում և Ուխտասարում հայտնաբերված ժայռապատկերներն են, որոնք բավական մեծ և հին պատմություն ունեն։ Փորձել ենք լրիվ իդենտիկ նկարել այս բոլոր ժայռապատկերները, այսինքն որևէ բան արհեստական չենք տեսնի նկարներում, ամբողջը բնությունից վերցված հատվածներ են, կարծում եմ դրանում է նաև գեղեցկությունը, որ ամբողջովին այն է, ինչ որ մեր հանրապետությունում կա։ Ну, Հայկ Նահապետի արձանի նաև դիրքի խնդիր կար, եւ ես կարծում եմ, որ այսինքն ոչ բոլոր տեղերում եւ ոչ բոլոր դիրքերով ինքը էլի նույն պատճառներով կտեղավորվեր։ Հիմա ինքը իր եղած դիրքով եւ բնական դիրքով, կարծում եմ, հնարավորինս հարմարավետ ձևով տեղավորված է։ Հաջորդ պատկերը, հաջորդիվ մենք տեսնում ենք արդեն մեր պատմության հաջորդ կարևոր հանգրվանը՝ Երևանի հիմնադրման սեպագիր արձանագրությունը, որը նաև մեր ինքնության եւ մեր պատմության շատ կարևոր մասն է, ընդ որում Էրեբունի ամրոցի այս պատկերը վերականգնված է գիտնականների կողմից եւ այն, ինչ որ այստեղ արտահայտված է, ամբողջությամբ խորհրդակցվել է եւ գիտական խորհրդատվության ներքո է պատրաստվել, եւ այս էջը Երևանի հիմնադրման սեպագիր արձանագրությանն է նվիրված, եւ մի փոքր կտոր էլ, եթե տեսնում եք, մենք այստեղ սեպագիր արձանագրությունից մի փոքր հատված ունենք, որ հատվածն էր սա։ Հիմնական, որ վերաբերում էր հենց կառուցմանը, որ կառուցել է այս հոյակերտ կառույցը ըստ էության։ Հիմնական առաջին նախադասությունն է, ամբողջովին վերցված է հենց սեպագիր արձանագրությունից, որևէ ձևով չենք աղավաղել կրկին մտքերը։ Պարոն վարչապետ, ես շարունակելով ձեր միտքը, ուզում եմ վերահաստատել, որ մենք Էրեբունի ամրոցի տարածքում պեղումներ իրականացրած հնէաբանների եւ պատմաբանների հետ ենք խորհրդակցել։ Այս պահի դրությամբ կա վերականգնված մակետը, որպես այդպիսին, Էրեբունի ամրոցի, եւ այն բոլոր հատվածները, որոնք այս պահի դրությամբ էկրանին երևում են, դրանք այնպիսին են, ինչպիսին որ պեղումների տրամաբանության մեջ մասնագետները ֆիքսել են, եւ հանուն արդարության ուզում եմ մի հատվածի էլ անդրադառնալ։ Սեպագիր արձանագրությունը որպես կանոն նմանատիպ մեծ չափերով տեղադրված չի լինում շենքերի վրա, ավելի փոքր տարածք է ունենում, բայց եկել են կոնսենսուսի մասնագետների հետ, որ հնարավորինս փոքր չափերով լինի, բայց միևնույն ժամանակ տեսանելի, որովհետեւ խորհուրդը հենց դա է այս էջի, որ կարողանանք սեպագիր Այսինքն այս սեպագիր արձանագրությունը ճշգրիտ իրական սեպագիր արձանագրության պատճենումն է էջի վրա։ Այո։ Այսինքն որ մասնագետներ ուզենան խոշորացույցով նայել, դա այդ տեքստը ամբողջությամբ օրիգինալ տեքստն է տեղադրված այստեղ։ Շատ լավ։ Հաջորդիվ, ահա, նույնպես շատ կարևոր էջ, այստեղ մենք տեղադրել ենք ըստ ավանդության եւ ըստ պատմության Արտաշես արքայի սահմանակարերը, որոնց վրա արամեերեն արձանագրություններ են, եւ այս սահմանակարերը գտնվել են Սիսիանի տարածաշրջանից, եթե չեմ սխալվում, եւ նաեւ այդ ժամանակների գյուղատնտեսությունը եւ սահմանակարի տեղադրման ձևը եւ դիրքը նույնպես գիտնականների հետ խորհրդակցությունների արդյունքում է ձևավորվել, ինչպես նաեւ տվյալ ժամանակաշրջանի կենցաղավարությանը եւ գյուղատնտեսությունը պատկերող վիզուալիզացիան նույնպես գիտնականների հետ խորհրդակցությունների արդյունքում է ձևավորվել։ Էլի եթե նկատում եք, էջի, ասենց կարող է տպավորություն ստեղծվել, թե լիարժեք է օգտագործված, բայց իրականում էջի կեսից քիչ հատվածն է օգտագործված, ներքևի հատվածը, որովհետև վերևում արդեն անվտանգության շերտերն են եւ այդ անվտանգության շերտերը պետք է հնարավորինս զերծ մնան կողմնակի միջամտությունից։ Հայաստանի Հանրապետության զինանշանն է եւ որը նաեւ տվյալ դեպքում ունի անվտանգային գործառույթ։ Ունեք լրացուցիչ մեկնաբանություն այս։ Ես ուղղակի, պարոն վարչապետ, նշեմ, որ սահմանակարի ընտրությունը պատահական չենք արել, այն շատ կարևոր պետական եւ իրավական գործիք է հանդիսացել նույնիսկ այն ժամանակահատվածում, որովհետեւ ցույց է տվել պետության գոյությունը, պետական կառավարման էությունը եւ նաեւ հողային բարեփոխումները, որոնք որ տեղի ունեցել այդ ժամանակահատվածում, եւ հիմնականում ամբողջովին ճշգրիտ ներկայացրեցիք, որ տեղադիրքն ենք ուսումնասիրել, կենցաղավարման կանոնները, այսինքն հիմնական մենք նույնիսկ կհիշեք, որ առաջին պատկերը լրիվ այլ էինք պատկերել, որովհետև այլ կերպ էինք պատկերացրել սահմանակարերը, բայց հետո մասնագետների հետ ձեր հանձնարարությամբ նաև լրացուցիչ ճշգրտումների արդյունքում արդեն բարձրադիր հիմնական հատվածներում են տեղադրել այս սահմանակարերը, եւ Հայաստանի Հանրապետությունում այս պահի դրությամբ տասնյակից ավելի նմուշներ կան հայտնաբերված։ Մենք ընտրել ենք հենց այն նմուշը, որը որ թանգարանային է, որպեսզի կրկին լրիվ ճշգրիտ պատկերացումը կարողանանք տալ։ Այսինքն տեքստն էլ ճշգրիտ է արտահայտված, եւ դա էլ շատ կարեւոր է, որ այսինքն ստեղծագործություն չկա, ինչպես եղել է, եթե չեմ սխալվում, տեքստը արամեերեն է, եւ ինչպես օրիգինալը կա, այդպես էլ արտահայտված է։ Շատ լավ, հաջորդ էջը նայենք։ Ну, այստեղ մայր տաճարն է Էջմիածնի, որը խորհրդանշում է քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունելու փաստը 301 թվական, 301 թվական արձանագրելով մենք նկատի ենք ունեցել հենց քրիստոնեության ընդունման տարեթիվը, որովհետև տաճարի կառուցման տարեթվերը չենք հատկապես ընդգծել, այլ հենց քրիստոնեության ընդունման տարեթիվն ենք ընդգծել, որը էլի բնականաբար մեր ինքնության եւ մեր պատմության առանցքային հատվածներից է։ Այստեղ ուղղակի, պարոն վարչապետ, մեր խնդիրը, կհիշեք, միայն եղել է այն, որ ընտրենք այնպիսի շահեկան դիրք, ռակուրս, որը որ ամբողջ վեհությունն ու գեղեցկությունը տաճարի ցույց կտա, եւ կարծում եմ, որ լավագույն դիրքն է ըստ էության ընտրվել, ամբողջովին նկարագրելով տաճարի բոլոր հատվածները եւ ընդհանուր առմամբ նաեւ այն համալիրը, որը ունի տաճարը։ Ընդհանուր առմամբ, եթե ես չեմ սխալվում, մենք սկզբից ունեցել ենք բարձր որակի լուսանկարներ, Այո։ հետո այդ լուսանկարները արդեն համակարգչային ծրագրի միջոցով վեր են ածվել այսպիսի իլյուստրացիաների, այսինքն ինչ որ մեկը սա ձեռքով չի նկարել, որովհետև նման դեպքերում նաև շատ տեղ կթողնենք նկարչին ուղղված քննադատությունների, բայց ես կարծում եմ, այս գլխից պետք է արձանագրել, որ լուսանկարի ծրագրային տրանսֆորմացիան է դեպի այսպիսի պատկեր։ Մենք, պարոն վարչապետ, կհիշեք, որ յուրաքանչյուր թեմայի ներքո լուսանկարներ ընտրելիս նախ մի քանի տարբերակներ ենք քննարկել եւ այո, քանի որ անվտանգությունն առաջինը կոնցեպտ ունենք մեզ մոտ այս տեսանկյունից, ընտրել ենք այն նկարները, որոնք առավելագույնս անվտանգային բաղադրիչներին որևէ ձևով չէին ստվերի եւ մեր չափանիշները կպահպանեինք այս առումով, հետո պրոֆեսիոնալ ֆոտոն վերածել ենք արդեն այս տեսքով նկարների։ Շատ լավ, հաջորդ պատկերը։ Հաջորդիվ արդեն մեր ժամանակակից պետականության սիմվոլներն են եւ առաջինը, ինչպես տեսնում եք, Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրն է, որը մեր կարևորագույն պետական ինստիտուտներից է։ Ճարտարապետական ամբողջ էլեմենտները լրիվ պահպանված են։ Էլի նույն ձևի լուսանկարից տրանսֆորմացված պատկերի հետ գործ ունենք։ Հաջորդիվ կառավարության շենքը, ընդ որում մենք մտածում էինք, թե պետական ինստիտուտները ինչ հաջորդականությամբ անձնագրում տեղադրենք, եւ ի վերջո որոշեցինք, որ որպես հիմք ընդունենք արարողակարգային ավագությունը, արարողակարգային ավագության տրամաբանությամբ եւ այդ տրամաբանությամբ էլ նախագահի նստավայր, որից հետո գալիս է կառավարության շենքը, եւ ընդ որում մենք փորձում ենք այնտեղ, որտեղ նաեւ բնականում տարածքում սովորաբար լինում են մարդիկ, նաեւ մարդկանց պատկերել նկարներում, որպեսզի նաեւ կապը քաղաքացու մարդկանց հետ շատ ուղիղ ընդգծվի։ Հաջորդիվ արդեն Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը նույն կերպ վիզուալիզացվել է, այսինքն պատկերվել է, հաջորդիվ Սահմանադրական դատարանը, էլի տվյալ դեպքում նաև դատավոր ունենք կադրում։ Մենք ընտրել ենք հիմնական պետականությունը խորհրդանշող կարևոր ինստիտուտները, պարոն վարչապետ, թվարկեցիք դրանք եւ փորձել ենք այս կերպ նաև պետականության բաղադրիչը եւս պահպանել մեր նկարներում։ Հաջորդիվ արդեն հիմնականում մարզերին ենք անդրադառնում նաև եւ առաջինը բնականաբար մայրաքաղաք Երևանը, նու նախորդիվ շենքերն էլ իհարկե մայրաքաղաքում են, Երևանում են, եւ երկար քննարկումներից հետո որոշեցինք պատկերել Երևանի կասկադը, որը իհարկե Երևանում շատ ուժեղ սիմվոլներ կան, բայց ընտրություն պիտի կատարեինք եւ ընտրությունը ահա կանգ առավ Երևանի կասկադի վրա եւ նաեւ Թամանյանը որպես մեր ժամանակակից քաղաքաշինության նահապետ, եթե կարելի է այդպես ասել, եւ կարծում եմ նաեւ Երևանի իրական կյանքը պատկերող տեսարան, որը շատ պոզիտիվ է, եւ այս կադրն էլ կարծում եմ հաջող է ընտրված, ընդ որում մենք ընդգծել ենք նաեւ հիմնականում կասկադը, կասկադի կողքի շինությունները որոշել ենք, որ քան մանավանդ հիմա այնտեղ ներդրումային ծրագրեր են իրականացվում, մենք այսինքն փոխվելու է, բայց մենք որոշել ենք կասկադի սկզբնական տեսքի տրամաբանությամբ առաջնորդվել եւ ահա այսպիսի պատկեր ենք ստացել։ 500 ընդգծելով կասկադը ունի 572 աստիճան։ Այդ տենց փոքր ինֆորմացիաներ է։ Հաջորդիվ Հաջորդիվ Արագած լեռը իր 4 գագաթներով եւ տվյալ բարձրության մասին եւ իհարկե նաեւ Արագած բարձրացող քաղաքացիները, որը էլի նույն տրամաբանության մեջ է, էլի ուշադրություն դարձրեք, որ էջի կեսից ներքևի հատվածն է օգտագործված եւ այս սահմանափակումը բոլոր էջերում մենք նկատի ենք ունեցել։ Երբեմն վիզուալ կարող է տպավորություն ստեղծվի, որ ամբողջական ենք օգտագործել, բայց մենք ուղղակի պատկերները փորձել ենք տեղադրել այն տրամաբանությամբ, որ նրանց ամբողջականությունն էլ չտուժի, բայց մյուս կողմից էլ էջի համար եւ անվտանգային պաշտպանիչ շերտերի համար պրոբլեմներ չառաջացնենք։ Պարոն վարչապետ, այստեղ սկսում ենք Արագածոտնի մարզից, մենք այբբենական ենք դասավորել մարզերը, սա էլ եմ ուզում ասել, եւ կտեսնենք, որ նկարի ներքևի հատվածում նաեւ երիցուկներ կան, որոնք ավելի բնական տեսք են հաղորդել։ Արագած գնացող մեր բոլոր քաղաքացիները կարծում եմ գիտեն, որ տարածքը հայտնի է երիցուկների ընդհանուր դաշտերով եւ փորձել ենք նաեւ բնականություն հաղորդել ընդհանուր պատկերին։ Շատ լավ, հաջորդը։ Արարատի մարզից պատկերել ենք Խոր Վիրապը, որպես էլի մեր քրիստոնեության կարևորագույն կենտրոններից մեկը, եւ իհարկե նկատում են մեր քաղաքացիները, որ մենք այնպիսի ռակուրս ենք ընտրել մեր քաղաքականությունները եւ ինչի մասին շատ վաղուց խոսել ենք եւ խոսում ենք, որ կադրում արտացոլված լինի մանավանդ Հայաստանի Հանրապետության անձնագիրն է, արտացոլված լինի Հայաստանի Հանրապետության տարածքը եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը արտահայտված լինի։ Ու սրա մասին շատ քննարկումներ են եղել, շատ են խոսել, ենթադրում եմ էլի կլինի, բայց մեր ընկալումը եւ դիրքորոշումը այսպիսին է։ Պարոն վարչապետ, եւ որպեսզի պատկերն էլ պարզ լինի, մենք օրինակ դիտարկում ենք Արտաշատի ավերակները կամ Խոր Վիրապը, քանի որ դուք արդեն նշեցիք, որ հիմնական նկարները, երբ որ դիտարկում ենք, չէր իդենտիֆիկացվում, որ պատկերի մասին է խոսքը, մենք դրա համար նաև կողմնորոշվեցինք Խոր Վիրապի ուղղությամբ, եւ քանի որ ուղիղ կապ ունի նաև քրիստոնեության ընդունման հետ, որոշեցինք կենտրոնանալ Խոր Վիրապի վանքի վրա, եւ նաև ամբողջ պատկերը երևում է, փոքր գմբեթը, մեծ գմբեթը, պարսպի ամբողջ լուծումներն են այստեղ, եւ հետևում նաև Արարատյան դաշտն է։ Այս տրամաբանությունը կարծում եմ փորձել ենք ամբողջացնել եւ Արարատի մարզի դեպքում լրիվ ամբողջական պատկեր ենք ստացել։ Շատ լավ, հաջորդիվ։ Հաջորդիվ նաև կարևոր ենք համարել, որպեսզի մեր ժառանգության ամենակարևոր հատվածներից մեկը ներկայացնելու առիթ օգտագործենք, քանի որ Մայր Աթոռը գտնվում է էլի Արմավիրի մարզում, եւ որոշեցինք, որ առիթը օգտագործենք եւ Արմավիրի մարզը ներկայացնենք նաեւ լավաշի թոնրատան տրամաբանությամբ մի իրական կյանքի պատկերով, որը առնվազն սիմվոլիկ առումով արտահայտում է լավաշի թխման պրոցեսը եւ նաեւ Արմավիրի մարզի այգիները, պտուղները եւ այդպես շարունակ։ Կարծում եմ էլի լավ տեսարան է եւ դժվար է պատկերացնել մեր ինքնությունը եւ մեր երկիրը առանց լավաշի թխման արարողության, որովհետեւ դա մեր ինքնության եւ իրականության ուժեղ սիմվոլներից մեկն է։ Ես այստեղ միայն հավելեմ, պարոն վարչապետ, որ հիմնականում բնականաբար թոնրատները փակ տարածքներում են, բայց մենք ուսումնասիրել ենք նաև գյուղական տարբեր միջավայրերը եւ բացօթյա թոնրատներ եւս հայտնաբերել ենք, այնպես որ սա եւս չենք հորինել, ամբողջը իրական կյանքից Այստեղ պետք է հաշվի առնել նաև, որ սիմվոլիզմի տրամաբանությունն էլ պետք է հաշվի առնել։ Իհարկե բացօթյա թոնիրներ, թոնրատներ նույնպես կան եւ այս սիմվոլիկ պատկերը նաև երբ որ պապիկ այգում աշխատելուց հետո եկել է հանգստանում է եւ համտեսում է թարմ լավաշը եւ այլն, այսինքն կյանքի իրական պատկերները նույնպես, այսինքն անձնագիրը նաև մեր կյանքի արտահայտումը պետք է լինի եւ ես գոնե այս տեսարանը եւ այս պատկերը շատ եմ հավանում եւ շատ եմ սիրում։ Խնդրեմ հաջորդիվ։ Հաջորդիվ, իհարկե մենք մտածեցինք, որ շատ կարևոր է, որպեսզի նաև Սևանա լիճը երևա եւ բայց մյուս կողմից Սևանա լիճը ցույց տանք այնպես, որ նախ ինքը նույնականացվի եւ նույնականացվի այնպիսի դիտանկյունից, որը նաև Հայաստանի Հանրապետությունում շատերին ծանոթ չէ, որովհետև կարծում եմ Սևանը բնականաբար Հայաստանում բոլորը գիտեն, բայց վստահ չեմ, որ Բերդկունք ամրոցը 10-րդ դարի շատերն են այցելել եւ շատերը գիտեն, որ Սևանի ափին Բերդկունք ամրոց կա եւ մենք նաեւ որոշեցինք այս ճանապարհով նաեւ Բերկունք ամրոցի հանրահռչակմանը ծառայեցնել անձնագրի ձևավորումը եւ իհարկե Սևանը այսօրվա պատկերով ուրախությամբ պետք է նշեմ, որ նաեւ հիմա Սևանում շատ հաճախ կարելի է տեսնել առագաստա նավեր փոքրիկ եւ այս պատկերն էլ նույնպես այսօրվա իրականությունն է արտահայտում եւ հիմա էլ Բերկունքում էլ շարունակաբար պեղումներ են տեղի ունենում եւ սա նույնպես մեր պատմական ժառանգության շատ կարևոր մի հատված է։ Ես ուղղակի հավելեմ, պարոն վարչապետ, որ քանի որ դժվարամատչելի անառիկ ամրոց է Բերդկունքը եղել, հիմնական հենց հասանելիություն ապահովող հատվածն է պատկերում երևում, որը Բերդկունք գյուղից է ըստ էության գնում եւ այո, Սևանա լիճը առանձին վերցված չէին կարողանում լավ պատկերով նկարագրել եւ նաեւ թերակղզու տարբերակը եւս փորձել էինք, բայց որպեսզի մեր նպատակը կարողանանք իրացնել, այսինքն նույն լոկացիաները անընդհատ չկիրառենք անձնագրում, ավելի հետաքրքիր բազմազան տարբերակով ապահովենք, Բերդկունք ամրոցը կարծում եմ լավագույնս արտահայտում է այս միտքը։ Շատ լավ, հաջորդ էջը։ Եվ իհարկե ակնհայտ տեսարանը Գառնու հեթանոսական տաճարը, որը նույնպես մեր պատմության շատ կարևոր հանգրվաններից է, եւ իհարկե Հայաստանի քաղաքացիների եւ օտարերկրյա զբոսաշրջիկների համար ամենասիրելի վայրերից մեկը, այստեղ շատ մեկնաբանություն չունեմ, պարզապես Գառնու տաճարը։ Այստեղ, պարոն վարչապետ, ես ուղղակի ուզում եմ նաև նշել, որ մշակույթների լավագույնս համադրման լուծում ունենք որպես այդպիսին, որովհետև հունական դասական ճարտարապետական ոճն է օգտագործված շենքում, հայկական քարերն են և նաև ուշադրություն դարձնենք, որ մեր քաղաքացիները որպես կանոն աստիճաններին են նստում և նկարվում, փորձել ենք նաև այստեղ ևս այդ էլեմենտը ապահովել։ Այստեղ իհարկե կարող է հարց ծագել, թե ինչու են երկու քաղաքացիներ պատկերվում, որովհետև պարզ է, որ Գառնիում էլ, Հանրապետության հրապարակում էլ, մյուս տեղերում էլ քաղաքացիների թիվը միշտ անհամեմատ ավելի մեծ է, բայց ուղղակի չենք կարող բազմաթիվ քաղաքացիներ պատկերել, որովհետև այդ դեպքում արդեն բուն հուշարձանի պատկերման ամբողջականությունը կտուժեր, դրա համար փորձել ենք մարդու ներկայությունը ընդգծել, բայց նաև շատ մարդկանց ներկայությամբ որևէ ձևով չստվերել հուշարձանի պատկերումը մեր անձնագրի էջերի վրա։ Խնդրեմ հաջորդը։ Լոռի Բերդ ամրոցը, որը նույնպես մեր պատմության շատ կարևոր կոթողներից է, և Լոռու մարզում էլ մենք ունենք բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններ և իհարկե բնության գեղեցկություններ, որ մենք կարող ենք պատկերել, բայց այնուամենայնիվ մենք այստեղ փորձել ենք նաև մեր պետականությունը խորհրդանշող սիմվոլներ ընդգծել և Լոռի Բերդը իհարկե մեր շատ կարևոր սիմվոլներից է և ուրախ եմ, որ մենք անձնագրում ունենք այս պատկերը և նաև հույս ունեմ, որ առիթից օգտվելով նաև բազմաթիվ քաղաքացիներ, իմիջիայլոց, ովքեր անձնագրի հետ կառնչվեն և օրինակ չեն եղել Լոռի Բերդում, չեն եղել Բերդկունքում և մյուս տեղերում, դա նաև լրացուցիչ խթան կլինի, որպեսզի նրանք անպայման այս կոթողները, հուշարձանները տեսնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկեն։ Եվ նաև վերևում փոքր բոլոր տեղերում մի տողով Լոռի Բերդ ամրոցը 11-րդ դար։ Հաջորդը և տեսարան Գյումրիից, որը կարծում եմ, որ նույնպես էլի շատ բնորոշ է ստացվել, Գյումրիի փողոցներից մեկը վերականգնված կամ պատմական միջավայրին մաքսիմալ հարազատ փողոցներից մեկը, ահա պատկերել ենք և իհարկե Գյումրիի հայտնի ֆայտոնը չէր կարող տեղ չզբաղեցնել մեր անձնագրի մեջ և էլի պատկերը հնարավորինս նույնական է իրականության հետ, էլի նույն մեթոդն ենք օգտագործել, հիմնականում լուսանկար, որը հետո հետագայում համակարգչային ծրագրերի միջոցով տրանսֆորմացվել և վերածվել այսպիսի պատկերի։ Հաջորդը Պաղաբերդ ամրոցը, որը գտնվում է Կապանում, Կապան խոշորացված համայնքում, Կապանի մերձակայքում, և որտեղ ևս կառավարության հատկացրած միջոցներով իրականացնում են պեղումներ և առաջիկայում նաև վերականգնման աշխատանքներ տեղի կունենան։ Էլի Սյունիքի մարզը նույնպես մենք փորձել ենք ցույց տալ հանրահռչակման տրամաբանությամբ։ Այն տեղերը, որ բոլորս գիտենք, բոլորս գիտենք, եւ մենք այստեղ փորձել ենք հնարավորինս այնտեղ, որտեղ կար այդպիսի տարբերակ, կարող ենք ներկայացնել, որովհետեւ դեպք կար, այսինքն ենթադրենք Սահմանադրական դատարանի շենքը բոլորս գիտենք, բայց այնուամենայնիվ ինքը պետականության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, չենք կարող այլ շենք դնել, բայց մարզերում որտեղ կար հնարավորություն այլ դիտանկյունից նայել, օգտվել ենք այդ հնարավորությունից եւ նաեւ Բաղաբերդ ամրոցը եւ մեզանում եւ ի վերջո սա միջազգային փաստաթուղթ է առաջին հերթին եւ Հայաստանի սահմաններից դուրս հանրահռչակելու տրամաբանությամբ։ Այստեղ, պարոն վարչապետ, գլխագրում տեսնում ենք 4-ից 18-րդ դար, պիտի նաև նկատենք, որ բաց աղբյուրներում տարբեր թվեր են որպես այդպիսին երևում այս մասով, բայց մենք կրկին խորհրդակցել ենք մասնագետների հետ, որպեսզի ճիշտ ժամանակահատվածը արտահայտենք, եւ Սյունիքի մարզի դեպքում կհիշեք, որ մենք բազմաթիվ տարբերակներ ենք քննարկել՝ Շաքիի ջրվեժը, Խուստուփ լեռ, Տաթևի վանք, շատ-շատ են Զորաց քարերը, շատ-շատ են եղել տեղանքները, որոնք որ կարելի էր ընտրել, բայց քանի որ պատկերի առումով կրկին ուզում էինք բազմազանություն ապահովել, կանգ առանք Բաղաբերդի վրա։ Եվ նաև պետականությունը արտահայտող սիմվոլների վրա ենք կենտրոնացել։ Իհարկե նախորդ պատկերներում տեսանք, որ նաև մեր ծագումնաբանությունը, մեր պատմությունը եւ մեր պետականությունը, այսինքն այս երեք հիմնական սյուների վրա է հենել անձնագրի ձևավորման տրամաբանությունը։ Հաջորդիվ Սրանոցի կամուրջն է 13-ից 14-րդ դարի, Տավուշի մարզում գտնվում է Կիրանց գյուղի մոտակայքում եւ նաև այստեղ էլ Տավուշի մարզում էլ բազմաթիվ պատմամշակութային բոլորիս հայտնի հուշարձաններ կան եւ մենք փորձել ենք նաև այստեղ բազմազանությունը ապահովել, բերդեր, եկեղեցիներ, կամուրջ, հաջորդիվ կտեսնենք նաև այլ պատկերներ, որովհետեւ օրինակ նաև Տավուշի մարզից էլ կար տարբերակներ, թե ինչ տարբերակներով գնանք առաջ եւ որոշեցինք այնպիսի, որ բազմազանությունը նախ հատուկ լինի մարզին եւ երկրորդն է Հայաստանի դիմանկարի բազմազանությունը, Հայաստանի բազմաշերտությունը արտահայտող պատկերներ ունենանք։ Այստեղ, պարոն վարչապետ, կարծում եմ մարդու կերպարն է ամենախորհրդանշականը, որը հենց Տավուշի մարզի դեպքում ենք պատկերել եւ հենց նաև Կիրանցի մոտակայքում գտնվող կամրջի տրամաբանության մեջ ենք պատկերել, որ ազատությունը խորհրդանշող մարդու կերպարանք ունենք եւ կամրջի մասով, այո, ամենահնագույն կամուրջներից է եւ եթե իմ ուսումնասիրությունները ճիշտ են այս մասով, նախկինում Տավուշի մարզում երկու բնակավայրեր է կապել այս հիմնական կամուրջը եւ կենսական նշանակություն ըստ էության ունեցող կամուրջներից է։ Կարծում եմ փորձել ենք նաև զուգահեռ բնաշխարհը եւս հնարավորինս ճշգրիտ ծառերի տեսակներով նույնիսկ պատկերել, որ ամբողջական ստացվի։ Իհարկե նաև շատ կարևոր է ընդգծել, որ մենք Սրանոցի կամուրջը նաև ԿԳՄՍ-ն վերականգնման աշխատանքներ իրականացնում, որը նաև արդյունքում նաև լուսավորություն կլինի, գեղարվեստական լուսավորություն կամուրջի, որը նրա պատմությունը եւ կարևորությունը ավելի կընդգծի։ Եվ քանի որ խոսեցիք վերականգնման աշխատանքների մասով, պարոն վարչապետ, Լոռի բերդի դեպքում էլ եւս ունեցել ենք վերջերս նաև հանրայնացրեցիք, կարծում լավ առիթ է, որ կրկին մենք այցելենք մեր բնակավայրերը եւ մեր պատկերած բոլոր բերդերում, ամրոցներում իրականում պեղումներ իրականացվում են եւ նաև վերականգնման հետ կապված եւ առնվազն պահպանման, կոնսերվացման ուղղությամբ բոլոր տեղերում իհարկե աշխատանքներ իրականացվում են։ Եվ Վայոց ձորի մարզում էլի երկար մտածելուց հետո որոշեցինք Ջերմուկի ջրվեժը պատկերել, որովհետև Շաքի ջրվեժը Սյունիքի դեպքում չպատկերեցինք, որոշեցինք, որ այնուամենայնիվ պետք է Հայաստանի ջրվեժներից գոնե մեկը պատկերված լինի անձնագրում եւ նաև առիթից օգտվելով Ջերմուկի հայտնի պատկերը, սիմվոլը, եղնիկը եւ նաև ջրվեժը պատկերեցինք, որը կարծում եմ բավականին լավ է ստացվել էլի։ Էլի Վայոց ձորի մարզում կան բազմաթիվ հուշարձաններ, բայց խնդիրը այստեղ ոչ միայն մարզի ամենակարևոր հուշարձանը ցույց տալն է, այլև նախ ցույց տալ Հայաստանի բազմազանությունը, Հայաստանի հարստությունը տարբեր ուղղություններով եւ բնական եւ պատմամշակութային հուշարձաններով եւ էլի ընդգծելով մեր պետականության սիմվոլները, մեր ծագումնաբանությունը, մեր ինքնությունը։ Այստեղ, պարոն վարչապետ, կհիշեք, թե որքան բարդ էր տրվում ջրվեժը ստանալը, հաշվի առնելով էլի անվտանգային հատվածները, աննշան փոփոխություններ ենք արել, որպեսզի ջրվեժի երկարությունը շատ ավելի տրամաբանական երևա մեր պատկերում։ Եվ եղնիկը կրկին բնական եղնիկից վերցրած հատված ունենք այստեղ։ Հաջորդը արդեն ամփոփիչ էջն է, որտեղ մենք արդեն ունենք գրեթե առաջի էջի նման պատկեր, Հայաստանի Հանրապետության ուրվագծային քարտեզը, ընդ որում, եթե ճիշտ նկատեցի, առաջին էջում Երևանը գրված է հայերեն, վերջին էջում Երևանը գրված է անգլերեն, նաև այդ բազմազանությունը ապահովելու համար եւ իհարկե թողարկող մարմինը, ներքին գործերի նախարարությունը եւ նախարարության շենքն են արտացոլված։ Պարոն վարչապետ, անցնենք նաև ուլտրամանուշակագույն ճառագայթին, որպեսզի նաև թռչնի թռիչքի տրամաբանությունն էլ ներկայացնենք։ Այստեղ, ինչպես նշեցի սկզբում, բոլոր էջերը ունեն ուլտրամանուշակագույն ճառագայթներ եւ նաև եթե էջերի համարակալումներն էլ դիտարկեն, կողքի եզրային նշանները, անընդհատ թերթելու պայմաններում կնկատեն մեր քաղաքացիները, որ հաջորդականություն ենք ապահովել թերթվելու պայմաններում եւ որոշակի տրամադրություն կա այստեղ նախատեսված։ Հիմա, եթե մի փոքր արագ ուղղակի ուլտրամանուշակագույն ճառագայթի էջերը թերթենք, կնկատենք։ Ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրեմ այն փաստի վրա, որ աղավնիներ են պատկերված էջերում, բնականաբար նկատի ունենալով խաղաղությունը, երջանկությունը։ Եվ աղավնու թռիչք ենք նաև փորձել ստանալ այստեղ։ Վերջին էջում կրկին փակում ենք Հայաստան թռչնատառերով եւ աղավնու արդեն նստելու դիրքի գալու ընդհանուր պատկերով։ Նորից տեսնում եք, որ Հայաստանի քարտեզը ուլտրամանուշակագույն ճառագայթով մի փոքր տարբերվում է հիմնական պատկերից եւ անգլերենով Այսինքն շեղված է պատկերից, որ նույնական չլինի, որովհետեւ ենթադրվում է, որ նա հենց անվտանգային նկատառումներով, նու այստեղ ինչ արվել է եւ ոնց արվել է, նկատի ունեցվել միջազգային ստանդարտը, որպեսզի նաեւ միջազգային ստանդարտի տեսակետից ուլտրամանուշակագույն եւ մյուս գծերը իրար չպետք է կրկնեն։ Դրա համար Հայաստանի ուլտրամանուշակագույն պատկերի քարտեզը որոշակիորեն շեղված է արդեն սովորական աչքի համար տեսանելի քարտեզից, դա էլի եմ ասում, ստանդարտների բերումով է։ Եվ պարոն վարչապետ, մի հոլոգրամի էի ուզում անդրադառնալ, որը որ մեր բոլոր էջերում կա, տեսնում եք վերևի հատվածում, բոլոր տեղերում արևային ժամացույցին նմանվող մոտիվներով զարդանախշ ենք պատկերել, կիսաշրջանաձև, հին եւ միջնադարյան ժամանակահատվածում օգտագործել ենք որպես ժամացույցներ։ Հիմա այն բոլոր պատկերները, որոնք գրեթե բոլորը, որոնք որ կա արտացոլված, օրինակ Խոր Վիրապի վանքում, Մատենադարանի դռների վրա, տարբեր եկեղեցիներում, խաչքարերի վրա, այս նշանները որպես այդպիսին կան եւ սա եւս մեր ժառանգության մաս է որպես այդպիսին եւ փորձել ենք նաեւ այս տարբերակում հոլոգրամը կրկին որպես անվտանգային բաղադրիչ օգտագործելով, այդուհանդերձ նաեւ պատկերել, որպեսզի այս հատվածը եւս բաց չմնա։ Եւ նաեւ ուզում եմ նշել, որ պատկերները մենք սկսել ենք մշակել ոչ միայն պրոֆեսիոնալ լուսանկարիչների օժանդակությամբ, այլ ձևավորել էինք գեղարվեստական թիմ, որին զուգահեռ նաեւ հետազոտող երիտասարդների հետ էինք նաեւ քննարկել, ստեղծագործող երիտասարդների հետ, մեզ օգնել են Pixart-ի գործընկերները, Թումո ստեղծարար կենտրոնի երիտասարդներն են մտքերի գեներացման փուլում մեզ օժանդակել եւ Հակոբ Կոջոյան կրթահամալիրի սաները եւս։ Իհարկե, արդեն իմպլեմենտացման փուլում առավելագույնս հենվել ենք Pixart-ի մասնագետների խորհրդատվության վրա, բայց կարծում եմ սա նաեւ ոճային առումով նորություն է, որովհետեւ ի վերջո բոլորիս փաստաթուղթն է սա եւ բոլորս պիտի ներդրում ունենանք թե մտքերի գեներացման եւ թե նաեւ պատկերման փուլերում։ Ընդ որում ուզում եմ ասել էլի, որ կարող է հարց ծագել, թե ինչու է գծանկարով եւ ոչ թե ասենք լուսանկարով եւ այլն եւ այլն։ Այստեղ էլ միջազգային ստանդարտն ենք նայել, բազմաթիվ անձնագրեր ենք դիտարկել, որտեղ պատկերներ են արված եւ ոչ թե սիմվոլներ, այսինքն բոլոր դեպքերում այս ձևաչափով է արվում, որովհետեւ այդ էջերում լուսանկարներ դժվար է պատկերացնել, ինքը պարզ է տպագրության մեջ շեղումներ կլինեն եւ այլն, եւ շատ կարեւոր է, որ մենք այստեղ արտացոլում ենք պատկերներ, որոնք հատուկ մշակված են հենց անձնագրի համար, բոլոր ստանդարտներին համապատասխան։ Իհարկե անվտանգային շերտեր կան, որոնց մասին մենք այսպես բաց խոսում ենք, եւ անվտանգային շերտեր կան, որոնց շուրջ չենք խոսում եւ ընդունված էլ չէ խոսել, եւ մենք այս տրամաբանությամբ ահա ներկայացրել ենք այս անձնագիրը։ Հույս ունեմ, որ մեր սիրելի քաղաքացիներին դուր եկավ, առնվազն այս տեսանյութը կարող են նայելով նորից թերթել, մի քանի անգամ թերթել, նայել, վերլուծել եւ իրենց հետեւությունները անել։ Մենք կենսաչափական անձնագրերը պլանավորում ենք, որ արդեն քաղաքացիներին հասանելի կլինեն 2026 թվականի աշնանը եւ նաեւ արդեն ինչպես առիթ եմ ունեցել ընդգծելու, կենսաչափական անձնագրերի ներդրմանը զուգահեռ մենք մեր սահմանային անցման կետերում նաև ներդնելու ենք առանց կոնտակտի, մարդկային կոնտակտի անցման մոդելը, երբ որ քաղաքացիները կենսաչափական անձնագիր ունեցող ուղղակի այդ անձնագրերը սկան անելու միջոցով եւ մարդու հետ շփում չունենալու պայմաններում կարողանան հատել սահմանը օդանավակայանում եւ սահմանային անցման մյուս բոլոր կետերում։ Այնպես որ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, բարով վայելեք, բարով վայելենք մեր նոր կենսաչափական անձնագրերը, հիմա արդեն գործնականում սկսում ենք թողարկման գործընթաց։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։